Սիրելի հայրենակիցներ, հարգելի ընկերներ, անչափ շնորհակալ ենք այս հանդիպման համար, շնորհակալ ենք ջերմ ընդունելության համար։ Տարբեր առիթներով, նաև հենց այս դահլիճով հնարավորություն ունեցել ենք հանդիպելու եւ այսօր կարծում եմ շատ լավ առիթ եւ հնարավորություն է միասին քննարկելու մեր երկրի առջև կանգնած մարտահրավերները, խոսելու ստեղծված իրավիճակից դուրս գալուց, պատասխանելու ձեր հարցերին եւ ամենակարևորը քննարկելու միասին մեր առաջիկա անելիքները ու ներկայացնելու ձեր մեր ծրագրերը։ Սիրելի հայրենակիցներ, առանց չափազանցնելու այսօր մեր երկիրը եւ ժողովուրդը գտնվում է իր պատմության ամենավճռորոշ ու ճակատագրական փուլերից մեկում։ Եվ առաջկա խորհրդարանական ընտրությունների արդյունքից է կախված մեր երկրի հետագա ընթացքը։ Արդյոք մենք կարողանանք կտրել այս նվաստացման, կորուստների, անարժանապատվության շղթան եւ երկիրը միասնական ուժերով դուրս բերել այս իրավիճակից։ Եվ սրանով պայմանավորված, այո, առաջկա ընտրությունները դրանք ընթացիկ կամ սովորական ընտրություններ չեն։ Բայց որպեսզի այդ ընտրություններին մեր ժողովուրդը ճիշտ կողմնորոշվի եւ ճիշտ գնահատական տա, անհրաժեշտ է այս չարիքի իշխանության տարիներին ամբողջական գնահատական տրվի։ Եթե մենք այդ գնահատական ամբողջությամբ մեր ժողովուրդը չկայացնի եւ չգնահատի, չի կարող վաղը ճիշտ ընտրություն անել եւ կրկին սրանք կարողանան խաբել։ Ինչ է տեղի ունեցել սրանց կառավարման 8 տարիների ընթացքում։ Հայաթափվել է Արցախը, 150,000 մարդ մնացել է անտուն, անհայրենիք, շուրջ 5,000 զոհ, 12,000 մարդ հաշմանդամ։ Այսօր Ադրբեջանի զորքերը գտնում է Հայաստանի ինքնիշխան տարածքում, զբաղեցնելով մեր բարձրադիր ռազմավարական դիրքերը։ Ներքին կյանքում պառակտել են մեր ժողովրդին բաժանել սևերի սպիտակների, նախկինների նորերի, ռուսամետների, արևմտամետների։ Թշնամու պահանջով պատրաստում են փոխել մեր սահմանադրությունը։ Սրանք չոր փաստեր են, որևէ մեկը չի կարա հերքի։ Եվ այս ամեն ինչի դիմաց ինչ է ստացել մեր ժողովուրդը, ասֆալտ, որը անձրև եկավ ու քշեց տարավ, քիչ առաջ գալիս էինք, ստեղ տեսանք, ասֆալտն էլ չեն կարողացել անել։ Եթե սրանց 8 տարին գնահատենք, դա պատերազմի, կորստի, զիջումների, նվաստացման տարիներ է։ Հետևաբար այս իշխանությունը վերարտադրվելու որևէ հնարավորություն չպետք է ունենա, որովհետև սրանց վերարտադրությունը, այս էլ Ժողովուրդ ջան, պարզ պետք է հասկանանք, ինչ է նշանակում, եթե սրանք կարողանան կրկին խաբել, չգիտեմ ինչ ճանապարհով վերարտադրվել։ Այս իշխանության վերարտադրությունը նշանակում է, որ նոր կորուստներ ենք ունենալու։ Հայաստանից նոր զիջումներ է լինելու, եւ իրենք չեն թաքցնում, ասում են Հայաստանի տիրապետության տակ կան տարածքներ, որոնք պետք է վերադարձնենք, անկլավների տեսքով, չգիտեմ ինչ տեսքով վերադարձնելու են։ Եթե սրանք շարունակեն մնալ, թշնամու պահանջով փոխելու են Հայաստանի սահմանադրությունը։ Եթե շարունակեն մնալ, Հայաստանի ինքնիշխանությունը եւ պետականությունը դրվելու է հարցականի տակ։ Հետևաբար Ժողովուրդ ջան, այս ընտրությունը պարզ քաղաքական ընտրություն չի, սա գոյաբանական հարց։ Մենք 5 տարի պայքարել ենք սրած դեմ, 21 թվականին չկարողացանք այս վտանգները ամբողջությամբ տեղ հասցնել եւ դժբախտաբար ինչ որ ասել ենք իրականություն է դարձել։ Այս անգամ ձեր օգնությամբ միասնական ուժերով պետք է այս վտանգները մտցնենք յուրաքանչյուր հայ ընտանիք, բացատրենք, եթե սրանց վերարտադրությունը ինչ է նշանակում եւ կարողանանք կանխել ու միասնաբար երկիրը դուրս բերել այս իրավիճակից։ Մեր այլընտրանքը ո՞րն է, սրանց որ առաջարկում ենք։ Մենք առաջարկում ենք կառուցել անվտանգ եւ մրցունակ Հայաստան, հզոր տնտեսությամբ, ուժեղ բանակով, որը կարողանա հաղթահարել այս բոլոր մարտահրավերները եւ երկիրը դուրս բերել այս վիճակից։ Դրա համար ունենք փորձառու թիմ, ունենք մրցունակ ծրագիր, կամք եւ վճռականություն մեր առջև դրած խնդիրները լուծելու համար։ Եվ մենք միասին կարող ենք։